Ես հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի գլխավոր բժշկուհին եմ, Լուսինե Պողոսյան։ Մենք խոստացել ենք, որ մեր հաղորդումները նման հանդիպումները կլինեն շարունակական, կքննարկենք ձեզ հետաքրքրող բոլոր թեմաները եւ հարցերը, կփորձեմ սպառել հնարավորինս ձեր բոլոր հարցերը։ Անցյալ մեր հանդիպման ժամանակ մենք խոսեցինք ինսուլտներից, վերականգնողական բուժման մասին ինսուլտից հետո։ Այսօր կցանկանամ խոսել ողնաշար ողնուղեղային վնասվածքներից, մասնավորապես ողնուղեղի վնասվածքի հետ կապված, հա, ինչ է ռեաբիլիտացիան, ինչ փուլեր է անցնում եւ ինչ է հարկավոր։ Մի փոքր ուղակի կցանկանայի սպասել, որպեսզի հավաքվեն եւ արդեն շատ մանրամասնորեն կներկայացնեմ այդ վնասվածքը։ Կարող եմ։ Շատ լավ։ Արդեն ոնց որ հավաքվեցին։ Ողնուղեղի վնասվածքները լինում են շատ տարբեր պատճառներից։ Մի փոքր ուզում եմ ներկայացնել, պատմել դրանց մասին։ Նրանք լինում են արտաքին ազդակներից եւ ներքին խնդիրներից, հիվանդություններից։ Արտաքին ազդակներից, վնասումներից տրավմատիկ կարող են լինել ավտովթարներից, բարձրությունից ընկնելուց, հրազենային վիրավորումներից, բութ, ծակող, կտրող վնասվածքներից, հարվածներից, ընկնման տարբեր մեխանիզմներից, կարող են լինել ֆլեքսոր եւ էքստենսոր, դեպի առաջ ծալումով եւ հետ ծալումով ու կախված վնասվածքի մեխանիզմից, արդեն կարող ենք որոշակի ձևով նկատառումներ ունենալ, թե ինչպիսի վնասվածք է եւ ինչքանով է վնասվում ողնուղեղը։ Այսինքն այն բոլոր արտաքին ազդակներից առաջացած վնասվածքները, որոնք կարող են ողնաշարին վնաս հասցնել, ձևավորվում են ողնաշար ողնուղեղային վնասվածքներ եւ կախված վնասվածքի մասշտաբից, խորությունից, հա, արդեն որոշվում է, թե ինչքանով է վնասվել ողնուղեղը։ Կցանկանամ մի քանի տերմինաբանության մասին խոսել, որովհետև շատ ժամանակ, երբ հարցեր են լինում եւ խոսում ենք հարազատների հետ, որոշ հարցեր մնում են բաց։ Այսինքն, տրվում է հարցեր, ինչ է նշանակում կվադրոպլեգիա, ինչ է նշանակում պարապլեգիա։ Մենք գիտենք, որ ողնաշարը մի քանի բաժիններից է բաղկացած. պարանոցային, կրծքային, գոտկային, սրբանային եւ պոչուկային, որը սերտաճած է սրբանային հատվածին։ Եվ կախված թե ողնաշարի որ հատվածում է վնասվածքը տեղի ունենում, արդեն դրանից կախված է, թե ինչ խնդիրներ կառաջանան եւ կլինի կվադրոպլեգիա, որը նշանակում է վերին վերջույթների եւ ստորին վերջույթների, հա, ձեռքերի եւ ոտքերի վնասում։ Եվ պարապլեգիա, երբ լինում է ստորին վերջույթի վնասում, միայն ոտքերն են վնասվում։ Ինչ է տեղի ունենում սրա ժամանակ։ Վնասվածք մակարդակից ներքև լինում է շարժումների եւ զգացողության կորուստ։ Այսինքն, վնասված մակարդակից ներքև մարդը չի կարող շարժել իր մարմինը, լինեն դա միայն ոտքերը, լինեն իրանի որոշակի հատված, թե լինի վերին վերջույթի ձեռքերի որոշակի շարժումներ։ Եվ իհարկե խանգարվում է նաև զգացողությունը։ Ուրիշ հարց, որ այստեղ ծագում է եւս մյուս հարցերը, որոնք տալիս են մեզ, ինչ է նշանակում լրիվ վնասվածք եւ ոչ լրիվ վնասվածք։ Լրիվ վնասվածքը դա ողնուղեղի, ողնաշարի տվյալ հատվածի մակարդակից ներքև զգացողության եւ շարժողականության լրիվ վնասումն է։ Այսինքն, կոնկրետ վնասված մակարդակից ներքև մարդը չի շարժում, շարժում չկա եւ չի զգում։ Լինի խորանի զգացողությունը, լինի մակերեսային զգացողությունը։ Իսկ ոչ լրիվ վնասվածքների ժամանակ ողնուղեղը ամբողջությամբ չի ընդհատվում, ամբողջությամբ չի վնասվում եւ լինում է վնասված մակարդակից ներքև զգացողության, շարժողականության թերի վնասում կամ թերի պահպանում, ոչ լրիվ պահպանում։ Ու կախված թե ինչ մասշտաբով, ինչ խորությամբ է տեղի ունեցել վնասվածքը, ըստ դրա արդեն որոշվում է ինչ իներվացիա է պահպանված,
ինչ նևրոլոգիական դեֆիցիտ ունենք, ինչ նյարդեր են վնասվել, ինչ շարժումներ ունենք, ինչ կարող ենք ունենալ, ինչը կարող ենք զարգացնել։ Սա շատ զգուշ, անհատական, մոտեցում պահանջող գնահատում է եւ նաեւ ըստ կատարված գնահատականների բուժման պլանավորում եւ իրագործում։ Շատ հարցեր կան, որ կցանկանայի այսօր ձեզ ներկայացնել, բայց կփորձեմ լինել ավելի հասկանալի եւ հակիրճ։ Եթե հարցեր կլինեն ընթացքում, խնդրում եմ գրեք, ես շատ ավելի կոնկրետ ձեր դեպքերին կպատասխանեմ։ Հարց է ծագում, երբ պետք է սկսել վերականգնողական բուժումը ողնուղեղի վնասվածքից հետո։ Ուզում եմ նշել, գոյություն ունի նաև եւս մեկ տերմինաբանություն, որը կոչվում է ողնուղեղային շոկ։ Անմիջապես վնասվածքից հետո, լինի դա ավտովթար, լինի դա նակահարում, հրազենային, անմիջապես տրավմայից հետո տեղի է ունենում ողնուղեղային շոկ։ Ինչ է նշանակում։ Դա ավտոնոմ ռեֆլեքսների ամբողջական կանգն է, այսինքն վեգետատիվ նյարդային համակարգի կողմից բոլոր ռեֆլեքսները կանգ են առնում վնասված մակարդակից ներքև, հա? Գործում չկա ոչ շարժ կա, ոչ զգացողություն, բայց դա իհարկե ժամանակավոր երևույթ է, այսինքն կարող է տևել մի քանի ժամ, մինչև 4-ից 6 ամիս։ Երբ արդեն կամաց վերադառնում են ֆունկցիաները կամ որոշակի զգացողություն, եթե պահպանված է, կամ որոշակի շարժողականություն, եթե պահպանված է, այդ ժամանակ արդեն մենք կարող ենք մեր ճիշտ գնահատումները կատարել։ Սակայն դա չի նշանակում, որ հիվանդի հետ աշխատել չի կարելի այդ ժամանակ, պետք է սպասել, ոչ։ Անմիջապես վնասվածքից հետո, երբ հիվանդը հայտնվում է ինտենսիվ վերակենդանացման բաժանմունքում, երբ կյանքի եւ մահվան կռիվ են տալիս, փորձում ենք կենտրոնանալ հիմնականում կյանքը պահպանվող վիտալ նշաններին, ավելի կայունացնել հիվանդին։ Դրանից հետո, երբ հեմոդինամիկորեն հիվանդը կայուն է լինում եւ քանի որ մենք հասկանում ենք, երբ տրավմա է, լինում են զուգորդող շատ համակցված վնասվածքներ, պոլիօրգան վնասվածքներ, հա? Բոլոր հարցերի լուծումից հետո, եթե կա վիրահատական հարց, նաեւ վիրահատական հարցի լուծումից հետո մենք արդեն ինտենսիվ թերապիայի բաժանմունքում պետք է սկսենք մեր պասիվ վերականգնողական բուժումը։ Ինչ է հարկավոր սրա համար։ Եթե հիշում եք, գլխուղեղի վնասվածքի ժամանակ մենք նշեցինք, որ պարտադիր եւս ինտենսիվ թերապիայի բաժանմունքից պետք է սկսել վերականգնողական բուժումը, սկսել դիրքավորումներ, շատ ճիշտ դիրքավորումներ, մաշկի խնամք, պասիվ շարժման դիապազոն, բոլոր հոդերի, որպեսզի կարողանանք հոդերի առողջությունը պահպանել, որպեսզի չձևավորվեն դեֆարտրոզներ, չձևավորվեն մկանային կոնտրակտուրաներ, որպեսզի անոթներում վնասումներ տեղի չունենան, պերիֆերիկ այտուցներ չձևավորվեն, հա, որոնք կբերեն եւս դարձյալ խորը երակային տրոմբոզների, որովհետեւ ողնուղեղի վնասվածքի ժամանակ վնասված մակարդակից ներքև առաջանում է այդ հատվածի նյարդաբանական դեֆիցիտ, այսինքն անոթները եւս իրենք նյարդավորված չեն լինում եւ անոթային շարժը եւս վնասվում է։ Պետք է ի նկատի ունենալ այս ամեն ինչը ու եթե ի սկզբանե չսկսենք աշխատել հիվանդի հետ, հետագայում կունենանք շատ լուրջ բարդություններ, նաեւ այդ կողմից։ Ինտենսիվ թերապիայի բաժանմունքից հետո, երբ արդեն կայունացել է հիվանդի ընդհանուր վիճակը, կայուն է, արդեն հիվանդը պետքա տեղափոխվի վերականգնողական բաժանմունք, որովհետև անմիջապես վնասվածքից հետո պետք է շարունակել աշխատել հիվանդի հետ։ Իհարկե, լրիվ անհատական, նայած ողնուղեղային շոկը երբ կանցնի, երբ հիվանդը այդ ռեֆլեքսները, ավտոնոմ ռեֆլեքսները հիվանդի մոտ երբ կվերականգնվեն, անկախ ամեն ինչից մենք շարունակում ենք աշխատել։ Որովհետև այդ նույն ռեֆլեքսների հետևանքով մենք ունենում ենք նաև կոնքի օրգանների, փոքր կոնքի օրգանների ֆունկցիաների խանգարումներ, միսապար, կաղի, հա, խանգարումներ են տեղ ունենում, որի մասին մենք եւս կխոսենք, ես մի փոքր կպատմեմ դրանց մասին։ Շարունակում ենք աշխատանքը։ Ինչ է նշանակում։ Ի սկզբանե
պետք է մտածել հիվանդի մոբիլիզացիոն ծրագրի մասին։ Ինչ է նշանակում մոբիլիզացիոն ծրագիր։ Այսինքն, պետք է շարժատերապիան սկսենք, դիրքի փոփոխությունը հիվանդի։ Իհարկե պետք է հաշվի առնենք հիվանդի մոտ կայուն է ողնաշարը, թե ոչ տրավմայից հետո, որովհետև լինում են դեպքեր, երբ վիրահատական չեն, վնասվել է ողնաշարը, կոտրվածք է տեղի ունեցել, եւ ոչ վիրահատական ճանապարհով պետք է մենք կարողանանք անշարժացնել հիվանդին, որպիսի ձևավորվի ոսկրակոշտուկը։ Եվ միայն ոսկրակոշտուկի ձևավորումից հետո, որը մոտավորապես տևում է 1.5-ից 2 ամիս, մենք կարող ենք սկսել հիվանդի մոբիլիզացիայի, այսինքն դիրքաբուժության ծրագիրը։ Բայց եթե կատարվել է վիրահատություն եւ մենք արդեն ունենք կայուն ողնաշար, իսկ կոտրվածքի ժամանակ երբ պետք է ձևավորվեր ոսկրակոշտուկ, դեռ անկայուն է ողնաշարը եւ մենք չենք կարող դիրքաբուժությամբ զբաղվել։ Երբ կայուն ողնաշար է, վիրահատված է, չունենք խնդիր շարժելու, տեղաշարժելու, բարդություն չի առաջանա, ապահովենք, կայուն ողնաշարի ժամանակ անմիջապես սկսում ենք մոբիլիզացիայի ծրագիրը։ Ինչ ենք անում։ Հիվանդի դիրքի փոփոխությունն են կատարում, այսինքն պարկած վիճակից հիվանդին պետք է բերենք հորիզոնական դիրքի, մենք հատուկ սարքավորումների միջոցով ենք դա անում, աստիճանաբար անկյունը մեծացնելով հեմոդինամիկայի հսկողության տակ դիրքաբուժություն ենք կատարում, մարզում ենք անոթները հիվանդի։ Իհարկե նախապես էլաստիկ գուլպաներ ենք հագցնում ու կախված վնասվածքի մակարդակից հատուկ որովայնային կապեր են օգտագործվում։ Այս ամենը շատ մանրակրկտորեն, շատ նեղ, մասնագիտացված վերականգնողական բուժում է պահանջում եւ գոյություն ունեն շատ նրբություններ, որ միայն ճիշտ վերականգնողական կենտրոններում են դրանք արվում։ Փորձում ենք մարզել արդեն նյարդաբանորեն վնասված անոթները, որովհետև այս ժամանակ, եթե մենք չսկսենք մեր մոբիլիզացիայի ծրագիրը, հիվանդի մոտ զարգանում է օրտոստատիկ հիպոտենզիա համախտանիշը, ինչը իրենից ներկայացնում դիրքի փոփոխման հետևանքով հիվանդը ունենում է շատ կտրուկ ճնշման անկում, որը կարող է բերել հիպոքսիայի։ Շատ կարևոր է հաշվի առնել ամեն ինչ, բոլոր այն փոփոխությունները, որոնք տեղի է ունենում ողնուղեղի վնասվածքի ժամանակ։ Իհարկե, արդեն մարզելով հիվանդին, մոբիլիզացիայի ծրագիրը վերջացնելով, մենք հիվանդին տեղափոխում ենք արդեն կինեզոթերապիայի դահլիճ եւ շարունակում ենք աշխատել արդեն մարմնի շարժողականության զարգացման հետ։ Ծրագիրը շատ բարդ է, փուլային է։ Երբ արդեն տեղափոխվում ենք կինեզոթերապիայի դահլիճ, սկսվում է մեր ռեաբիլիտացիայի, ակտիվ ռեաբիլիտացիայի վաղ շրջանը։ Հաջորդվում է միջին շրջանը, եւ միջին շրջանում մենք արդեն ուսուցանում ենք ամբողջությամբ հիվանդին իր անկախությունը, իր ինքնուրույնությունը, ինչքանով որ կարողացել ենք ստանալ, իսկ ավարտական շրջանում նախապատրաստում ենք հիվանդին դուրսգրման եւ տան անդամներին եւս ուսուցանում ենք, թե ինչպես պետք է պահպանել եղած արդյունքը տանը, որպիսի վրան էլ ավելի արդյունքներ ավելանան, ավելի շատ բարելավվի, մինչև հաջորդ այցը։ Շատ հաճախ լինում են հարցեր, ինչքան է տևում ռեաբիլիտացիան ողնուղեղի վնասվածքի ժամանակ։ Ողնուղեղի վնասվածքի ժամանակ, ինչպես ես նշեցի, ողնուղեղային շոկի շրջանը կարող է տևել մինչև 4-ից 6 ամիս, կարող է տևել 1 ամիս, 2 ամիս, 15 օր, կախված վնասվածքի մակարդակից եւ մասշտաբից, խորությունից։ Երբ ողնուղեղային շոկից դուրս է գալիս հիվանդը, արդեն ձեռք ենք բերում հիվանդի մոտ սպաստիկա, եթե իհարկե գոտկային հատվածից վեր է վնասվածքի մակարդակը եւ ողնուղեղի վնասում է եղել։ Գոյություն ունեն տարբեր սինդրոմներ եւս։ Ես հիմա չեմ ուզում մանրանալ, որ հատվածի ողնուղեղի որ հատվածում վնասվածքի ժամանակ որ սինդրոմն է, ինչ մոտեցում է պահանջում։ Ուղղակի ուզում եմ ձեզ հասցնել, որ երբ հիվանդի մոտ սկսում է զարգանալ այդ սպաստիկան, ավելի ուժեղանում է, ողնուղեղային շոկը էլ ավելի նահանջել է։ Նշեմ, որ կոնկրետ հենց ի սկզբանե ողնուղեղային շոկի ժամանակ
Առաջանում է նաև պարալիտիկ իլեուս, աղիքային անանցանելություն, եւ քանի դեռ աղիների աշխատանքը չի վերականգնվել, պերիստալտիկան շարժունակությունը չի վերականգնվել, շատ անհատական մոտեցումով նեղ մասնագիտական վերականգնողական ծրագրեր են կատարվում։ Ուրիշ բան, որ հետագայում ողնուղեղային շոկից դուրս գալուց հետո, երբ արդեն մենք կարողանում ենք շատ ճիշտ, ռեալ, օբյեկտիվորեն գնահատել հիվանդի վիճակը եւ հասկանալ ինչքանով է տուժել ողնուղեղը, ինչ խորությամբ, այսինքն գոյություն ունեն հատուկ տեստեր, որոնք արվում են մեր կենտրոնում մասնագետների կողմից, եւ այդ շարժողական եւ զգացողական տեստերի կատարման հետևանքով մենք ստանում ենք ամբողջական պատկեր մարմնի մասին, ինչքանով է պահպանվել շարժողականությունը եւ զգացողությունը։ Եվ այդ տեստերի միջոցով էլ մենք կարողանում ենք շատ կոնկրետ դիագնոզել, թե ողնուղեղի որ մակարդակից լրիվ վնասվածք է եւ որ մակարդակից ոչ լրիվ վնասվածք։ Որովհետեւ իհարկե MRT պատկերի վրա երևում է սալջարդը, բայց երբեք չի կարելի ռենտգեն լաբորատոր այդ խորը հետազոտություններով հասկանալ, թե վնասվածքի մակարդակը ըստ մակարդակի լրիվ վնասվածք է թե ոչ լրիվ, եւ գոյություն են տեստեր, որ նեղ մասնագետները դրան կատարում են եւ փուլային կատարում են ժամանակ առ ժամանակ հասկանալու համար նաեւ դինամիկան, ինչ դինամիկայով է, առաջընթացը ինչպիսին է, ինչպես են գնում առաջ։ Այս ամբողջ այն նեղ հարցերն են, որոնք կարգավորվում են թիմային աշխատանքի կողմից։ Աշխատում են մասնագետների մի ամբողջ թիմ, ֆիզիոթերապիստներն են աշխատում, ամենաառաջնային օղակը բուժքույրերը, որոնք անմիջական 24-ժամյա խնամք են հատկացնում հիվանդներին, որովհետև շատ բան փոխվում է այս հիվանդների կյանքում եւ ինչպես ես նշեցի, փոքր կոնքի օրգանների աշխատանքը եւս միզային համակարգի, աղիքային համակարգի կողմից խնդիրներ են առաջանում, նևրոլոգիական են դառնում եւ հատուկ ծրագրեր են մշակվում այդ համակարգերի ֆունկցիաների համար։ Իհարկե, ուսումնասիրություններից հետո բուժքույր, ֆիզիոթերապիստ, նեղ մասնագետ բժիշկներ, որոնք մենք ունենք, ֆիզիոթերապևտ, ով մեզ փորձում է օգնել էլեկտրապրոցեդուրաների միջոցով ավելի բարելավելու տեղային հյուսվածքների վերականգնումը, նաև խթանել նյարդամկանային հաղորդչականությունը։ Ասեղնաբուժության միջոցով շատ լայն կիրառում ենք, փորձում ենք վերականգնել եւս փափուկ հյուսվածքների նյութափոխանակությունը վնասված հատվածից, նաև նյարդամկանային հաղորդչականությունը։ Այսինքն, ինչպես հասկացաք, համալիր է կատարվում։ Եթե պարանոցային հատվածի վնասվածք է լինում, տուժում են նաև ձեռքերը, մեզ միանում են նաև էրգոթերապիստները։ Եվ այսպես համալիր մասնագետների օգնությամբ թիմային աշխատանքով մենք փորձում ենք օգնել մեր պացիենտներին։ Ես կցանկանայի եւս 1-2 բառով ձեզ ներկայացնել իհարկե ոչ տրավմատիկ վնասվածքները, ինչից կարող են առաջանալ, որովհետև ողնուղեղը բացի նրանից, որ արտաքին ազդակներից կարող է զարգանալ, զարգանում է նաև այդ վնասումները կարող են լինել նաև ներքին խնդիրներից, տարբեր պատճառներից։ Դա կարող է լինել զարգացման արատ, այսինքն ծնվում են ողնաշարի ոչ լիարժեք զարգացումով, որը սպինա բիֆիդա, կարող է բերել շատ խնդիրների, դրանց մասին ավելի նեղ նկարագիրներ մենք կներկայացնենք նաև մեր հաջորդ հանդիպումների ժամանակ։ Կարող է լինել ուռուցքներից։ Կյանքի ընթացքում կարող են ձևավորվել ուռուցքներ եւ հետվիրահատական շրջանը կարող է ընթանալ որպես ողնուղեղի վնասվածք, հա, ու ելի նորից կախված թե ինչքանով է վնասվել ողնուղեղը, փորձում ենք գնահատել եւ վերականգնել։ Խնդիրները կարող են լինել ինֆեկցիաներից, հիվանդություններից, տարբեր ինֆեկցիոն։ Կարող է լինել կենտրոնական նյարդային համակարգի դեգեներատիվ հիվանդություններից, այսինքն նույն ցրված սկլերոզը,
դուք բազմիցս լսած կլինեք դրա մասին, եւս կարող է հանդիսանալ ողնուղեղի վնասվածք, եթե ողնուղեղային ձևն է ընթանում։ Խնդիրները բազմաթիվ են եւ պետք է հասկանանք, որ նույն տարիքի ընթացքում ատերոսկլերոզ հիվանդությունը դուք լսած եք բոլորդ բազմիցս, դրա հետևանքով կարող են խցանվել ողնուղեղը սնուցող անոթները եւ եւս մենք կարող ենք ունենալ ողնուղեղի ինսուլտ եւ դա եւս կբերի ողնուղեղի վնասվածքի։ Ինչքանով որ կարողացա ձեզ բացատրել, մի փոքր ցանկանայի կանգ առնել ժամկետների վրա։ Ողնուղեղի վնասվածքից հետո անմիջապես երբ սիտուացիան հիվանդի մոտ, պացիենտի մոտ առաջնային է, նոր է վնասվածքը, ցանկալի է հիվանդը մինչև 6 ամիս գտնվի ռեաբիլիտացիայի մեջ։ Բայց իհարկե, եթե վերականգնողական բուժման ընթացքում մենք տեսնում ենք, որ դեռ շարունակվում է առաջընթացը, դեռ մենք ունենք նյարդեր, որոնք ընթացքում վերականգնվում են, հաղորդչականությունը վերականգնում է, իհարկե ցանկալի է չկտրել վերականգնողական բուժումը, բայց մինչև 6 ամիսը ողնուղեղի վնասվածքի ժամանակ համարվում է այն ոսկե ժամանակաշրջանը, երբ պետք է աշխատել անընդմեջ, պետք է շարունակել աշխատանքը։ Սա այն ժամկետներն էին, որոնց մասին ես կցանկանայի գոնե առաջնային ինֆորմացիա ձեզ հայտնել։ Բայց իհարկե, դա նաև այն ժամանակահատվածն է, երբ ուսուցանվում է պացիենտը, ընտանիքի անդամը, իրենք պետք է շարունակեն բոլոր ուսուցանված աշխատանքները նաև տանը, լինեն մեզ հետ հետադարձ կապում, անընդհատ կապի մեջ լինեն, եւ իհարկե այս բուժումը պետք է լինի նաև շարունակական, այսինքն տարին 1-2 անգամ մինիմում պետք է ստանալ շարունակական ռեաբիլիտացիա, որովհետև վիճակագրական տվյալներով մինչև 2 տարին պոտենցիալ կա ողնուղեղի սալ ջարդից հետո վերականգնման եւ ժամանակ առ ժամանակ պետք է ստանալ ռեաբիլիտացիոն ծրագիրը, պետք է գտնվել վերականգնողական կենտրոնում, ստանալ համալիր բուժում, որը կբերի իր արդյունքը։ Եվս հարց մեզ տվել են ավելի երկար ժամկետում գտնվող, ավելի երկար պատմություն ունեցող ողնուղեղային վնասվածքի ժամանակ, ասենք 10 տարի, միթե արժե շարունակել ռեաբիլիտացիան, թե ոչ։ Կպատասխանեմ, որ շատ անհատական է դա, որովհետև մենք ունեցել ենք պացիենտներ, որոնք ինչու՞ չէ քայլել են մեզ մոտ 10 տարի հետո։ Շատ անհատական է եւ չի կարելի կոնկրետ նշել ժամկետ, բայց այն, որ առաջնային դեպքի ժամանակ, առաջնային վնասվածքների ժամանակ պետք է մինիմում մինչև 6 ամիս շարունակական աշխատանքը, որովհետեւ հիշում եք, ես ասեցի ձեզ ողնուղեղային շոկի մասին, որպեսզի լիարժեք ավտոնոմ բոլոր ռեֆլեքսները վերականգնվեն եւ մենք կարողանանք խթանել նյարդամկանային հաղորդչականությունը եւ հնարավորինս ստանալ ֆունկցիա դրանից, դա շատ կարեւոր է եւ պետք է հիշենք այդ ժամկետների մասին եւ չի կարելի անմիջապես վնասումից հետո ստանալ 1 ամիս վերականգնողական բուժում եւ համարել, որ բուժվել ենք եւ արդյունք չունենք։ Հնարավոր է ողնուղեղային շոկի մեջ դեռ լինեք եւ դուք այդ արդյունքը չեք ունենալու, ինչ որ կարող եք ունենալ հետագայում, երբ կխթանենք ամբողջ աշխատանքը։ Այսպես, ես կցանկանայի նաեւ անդրադառնալ հարցերին հիմա, հասկանալու, թե ինչ հարցեր են ձեզ ուզում եւ ընթացքում եւս ավելի կմանրամասնեմ։ Շատ լավ, անցնենք հարցերին, մենք ունենք հարցեր, բժշկուհի։ Ես վիրահատվել եմ, ողնուղեղի ուռուցք ունեի, վնասվել է նյարդը եւ ողնուղեղի կրծքային հատվածը։ Դրանից հետո թմրացություն, անբացատրելի ցավ կա ոտքերում եւ ձգվածություն, դեղեր եմ խմում, գնում վերականգնողական բուժման արդեն 4 տարի։ Ասեք ինչ անեմ։ Շատ լավ։ Ես չխոսեցի սպաստիկայի մասին, ինչ որ նկարագրվեց ոտքերում ձգվածությունը։ Երբ վնասվում է ողնուղեղը, առաջանում է սպաստիկա։ Ինչ է նշանակում սպաստիկը։ Դա ակամա մկանաջլային կծկումն է, ակամա, որը ինչ որտեղ հանդիսանում է պաշտպանական ռեակցիա ավտոնոմ նյարդային համակարգի կողմից։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Երբ ողնուղեղը վնասվում է եւ ինչ որ չափով տուժում է մեր զգացողությունը,
կամ շարժողականությունը, սխալ դիրքից կամ հոգնածությունից, այն ինչը որ ցավը կամ անհարմար դիսկոմֆորտ զգացողությունը մեզ տալիս է, այդ մարդկանց մոտ, պացիենտների մոտ ողնուղեղ վնասվածքով զգացողությունները արդեն նորմալ չեն եւ ի հայտ է գալիս սպաստիկա որպես պաշտպանական ռեակցիա։ Այսինքն պացիենտը կարող է նստել անվաթորին կամ աթորին, որի վրա ինչ որ իր կար, մենք չէ որ զգում ենք եւ ինչպես ասում են, թռնում ենք տեղից, զգալով ինչ որ մի բան աթորի վրա։ Իրենց մոտ առաջանում է սպաստիկա, պաշտպանական ռեակցիա, կամ ոտքի դիրքը հարմար չէ, մենք հոգնում ենք, փոխում ենք դիրքը, այս դեպքում դա որպես պաշտպանական ռեակցիա ի հայտ է գալիս սպաստիկայի ուժեղացմամբ։ Ինչպես հարցում նշվեց, հետ ուռուցքային վիրահատություն է տեղի ունեցել, իհարկե արդեն կա ողնուղեղի վնասում, թմրությունը կապված է հենց դրա հետ, զգացողության խանգարումներ են առաջանում։ Իսկ ոտքերի ձգվածությունը այդ դա ողնուղեղի վնասվածքի հետևանքներ, որը ի հայտ է գալիս սպաստիկայով։ Այս պարագայում շատ օգնում են շարժումները սպաստիկան թույլատնելու համար։ Ոչ միայն պետք է դեղորայքով փորձել լուծել այս հարցը, այլ պետք է փորձել լուծել նաև շարժումներով։ Ես որ էր այս դեպքում հասկանալ քայլ կա թե ոչ, ինչքանով են պահպանված շարժողականությունը։ Եթե քայլ կա, եթե պահպանված է շարժողականությունը, պետք է խորհուրդ տամ չհոգնել, բայց միշտ լինել շարժման մեջ, չխնայել, բայց շատ կարևոր է այստեղ ստանալ շարունակական ժամանակ առ ժամանակ վերականգնողական բուժումը, որը մեզ թույլ է տալու пассив շարժման դիապազոն կատարելու մասնագետի կողմից, որը օգնում է թեթևացնել սպաստիկան, այդ ձգվածության զգացողությունը, ավելի լավացնում է հոդային շփումը, սինովիալ հեղուկի արտադրումն է շատ լավացնում, մկանային լարվածությունը տոնուսը թույլաtsնում է, անոթային շարժն է լավանում եւ այս ամենի հետևանքով սպաստիկան թուլանում է, այսինքն այդ տհաճ զգացողությունը ոտքերում թուլանում է, ավելի հանգստանում է։ Ցավոք ես չեմ կարող ասել, որ դա ամբողջությամբ կվերանա, որովհետեւ ողնուղեղը ամեն դեպքում վնասված է։ Մենք պետք է ձեզ սովորեցնենք կառավարել սպաստիկան, հաղթահարել։ Այսինքն գոյություն ունի թույլատրելի սահման սպաստիկայի համար, երբ մարմինը դա կարողանում է տանել, տանելի է լինում, բայց երբ արդեն սպաստիկան ուժգին է դառնում, մենք պետք է կարողանանք որոշել, պետք է կարողանանք հաղթահարել դա։ Դա շատ կարևոր է եւ իհարկե մասնագետների օգնությամբ։ Մեզ այստեղ օգնության են գալիս նաեւ տեղային պրոցեդուրաները։ Այսինքն կոմպլեքս վերականգնողական բուժում եմ ցանկանում, որ դուք ստանաք եւ ըստ դրա հասկանանք։ Դեղորայքը իհարկե, եթե կզգանք, որ միայն վերականգնողական պրոցեդուրաների միջոցով դա անհնար է, մենք կմիացնենք նաեւ դեղորայքային փոքրիկ մեզ օգնությունը։ Իսկ թմրությունը իհարկե դուժել է նաեւ զգացողությունը։ Մենք կարող ենք որոշակիորեն մեր բուժման միջոցով վերականգնել թմրությունը, թմրության վերականգնումը մեզ մոտ շատ ավելի զգացողության վերականգնումը ավելի հեշտ է ստացվում, քան մատորիկայի, բայց նաև կարող ենք օգնել սպաստիկայի թուլացման, այդ ջղակցկումների թուլացման հարցում։ Պետք են պարտադիր շարունակական ժամանակ առ ժամանակ վերականգնողական ճիշտ թիմային աշխատանքով բուժումները։ Այս թեմայով եւս մեկ հարց կա, ես այդ ամենայնիվ ընթերցեմ, եթե ինչ-որ բան կա ավելացնելու նախորդ ասացին, ես ունեցել եմ ողնուղեղի ուռուցք, վիրահատությունից հետո արդեն 2 տարի է վերականգնողական բուժում եմ ստանում, ինձ կարող եք ասել, երբ ամբողջովին կզգան ոտքերը, թմրածություն դեռ կա։ Շատ դժվար է, գիտեք, երբ չես տեսնում պացիենտին, չես ձեռք տալիս, չես զգում շարժումները, զգացողությունը ու պետք է կարողանաս պատասխանել։ Ես 2 տարբերակով կպատասխանեմ։ Մեկը լրիվ վնասվածքի տարբերակում եւ մեկը ոչ լրիվ վնասվածքի տարբերակում։ Այսինքն ինչ ասել է լրիվ վնասվածք, ես բացատրեցի մի փոքր, հիշեցնեմ։ Եթե ողնուղեղի վնասումը եղել է լրիվ եւ վնասվածքից ներքև
2 տարվա ընթացքում չի վերականգնվել ոչ մի շարժողականություն եւ ոչ մի զգացողականություն, վնասվածքը լրիվ է։ Եթե 2 տարվա ընթացքում ոչ մի առաջընթաց չկա, միգուցե դա չստացվի վերականգնել շարժողականությունը։ Բայց եթե որոշակի շարժումներ պահպանված են, որոշակի կան զգացողություններ եւ շարժումներ։ Գիտեք, շատ ժամանակ ողնուղեղի վնասվածքի ժամանակ զգացողությունների վերականգնում, բայց ոչ ճիշտ լինում է այրոցի ձևով, ծակծկոցների ձևով, ոչ ճիշտ նորմալ ցավերի ձևով, այսինքն դա էլ զգացողության խանգարումներ են լինում։ Սակայն ասել ողնուղեղի վնասվածքը ոչ լրիվ է, կարող ենք, եթե շարժումների որոշակի ֆունկցիա էլ պահպանված կան։ Եթե շարժումների որոշակի ֆունկցիա կա պահպանված, կարելի է աշխատել։ Նայած որ հատվածից ինչ շարժումներ են առկա եւ մկանային թեստը երբ արվում է, որոշում ենք, որ աստիճանի մկանային տեսն է 2-3 կծկում կա, շարժումը թույլ է, գրավիտացիայով է, առանց գրավիտացիայի, ըստ դրա մենք արդեն կարող ենք պրոգնոզ կազմել, աշխատել եւ տեսնել ինչպես կտրվի մարմինը, ինչպես կկարողանանք ամբողջությամբ ինտենսիվ խթանել, որովհետեւ մեր կենտրոնում մենք ունենք բոլոր հնարավորությունները ինտենսիվ վերականգնողական բուժման, ինչը որ ցուցված է առաջնային վնասումների ժամանակ։ Ինչ ասել է ինտենսիվ, փորձում ենք մարդային ներուժի միջոցով եւս, նաեւ սարքավորումների, ինովացիոն լավագույն սարքավորումների միջոցով եւս խթանել, փորձել վերադարձնել այդ հետադարձ կապը, խթանել շարժողականությունը, եթե մի փոքրիկ շարժում կա, օգնել սարքավորման միջոցով, որպեսզի ուժ հավաքի այդ մկանը, հետագայում եթե կկարողանանք այդ ուժը ավելացնել, արդեն ավելի ֆունկցիոնալ սարքել։ Այսինքն շատ անհատական է եւ եթե գոյություն ունի 1000 դեպք ողնուղեղի վնասվածքի, հավատացնում եմ ձեզ, որ գոյություն ունի 1000 տեսակ, վարման տեսակ եւ շատ անհատական մոտեցում։ Ինչը որ մենք կարող ենք մատուցել մեր վերականգնողական կենտրոնում ձեզ։ Լսենք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը մուկ ախտանիշին է վերաբերում։ ԴՑՊ ախտանիշով երեխաներին տարվա կտրվածքով որքան պետք է ստանան ֆիզիոթերապիա, այսինքն քանի ամիս, նման ախտանիշով երեխաների դադարը երևի բուժման դադարը ինչքան պետք է լինի տարվա կտրվածքով, հարցը մի քիչ երկար է, ուզում եք մաս-մաս կարդամ։ Ես խոսեմ ընդհանուր բուժման ծրագրի մեջ ինչ բուժումներ է պետք լինեն, որ կոմպլեքսն արդյունավետ ստացվի եւ նաեւ նույն ԴՑՊ ախտանիշի դեպքում ասեղնաբուժության մասին հարց կա։ Արդյոք կարելի է կիրառել։ Ես պատասխանեմ սիրով։ Ես հիմա ընդհանուր կխոսեմ մանկական ուղեղային կաթվածի հետ կապված բուժմանը կանդրադառնամ։ Մենք գիտենք, որ դա գլխուղեղի վնասում է։ Չեմ ուզում մանրանալ էտիոլոգիային ինչ պատճառներով առաջացած, խոսեմ վերականգնողական բուժման հետ կապված, վերականգնողական բուժման մասին։ Մենք ունենանք առանձին հանդիպում եւ ես շատ մանրամասնորեն կմանրամասնեմ մանկական խնդիրների մոտեցումները, ունեմ եւս շատ ասելիք է տեղ ասելու։ Մանկական ուղեղային կաթվածի դեպքում սա շարունակական վերականգնողական բուժում է եւ տարին 2-ից 3 անգամ պարտադիր պետք է գտնվի բուժման մեջ։ Իհարկե երեխաների հարցում իրենց համար լինում է դժվար հոգնածությունով մենք չենք կարող աշխատել եւ երեխաների համար սահմանված անգամ ժամանակահատվածը պարապմունքների ավելի կրճատ են, քան մեծահասակների համար։ Տարին 2-3 անգամ 21-ից 25 օր լրիվ բավարար է երեխաներին շարունակական վերականգնողական բուժում ստանալու համար։ Ուղղակի կցանկանայի ասել, որ կախված երեխան ինչ խնդիրներ ունի, ինչքանով է ազդել, այսինքն խոսքն է վնասված, զգայական որոշ ֆունկցիաներ են վնասված, կոգնիտիվ ֆունկցիաները ինչ վիճակում են գտնվում, մտավոր վիճակը, գլոբալ շարժողական զարգացումը ինչ վիճակում է գտնվում, այսինքն շատ անհատական, ինչպես դուք հասկանում եք,
Վերականգնողական բուժումը պահանջում է անհատական մոտեցում, անհատական գնահատում, անհատական պլանավորում եւ անհատական իրագործում, եւ այդ պլանավորումը ինչ որ կատարվում է, ինքը ամբողջ ռեաբիլիտացիոն փուլի ընթացքում գտնվում է անընդհատ շարունակական գնահատման մեջ, այսինքն պլանավորվեց ըստ գնահատումների մոտակա եւ հեռակա մեր անելիքները, մոտակա մինչև 10 օրվա անելիքը եւ հեռակա ինչ է կանգնալում այս անգամ երեխայի այս անգամվա ռեաբիլիտացիայից։ Հաշվի առնելով այս ամենը, մենք անընդհատ կարող ենք ընթացքում փոփոխություններ անել, ըստ նրա, թե ինչ առաջընթաց որ մասում կարող է ունենալ երեխան։ Ընտրվում են պրոցեդուրաները անհատական, կախված երեխայի խնդիրներից։ Պետք է կատարել տարին 2-ից 3 անգամ, 21-ից 25 օր, մինչև 1 ամիս, կախված երեխայի տարիքից, կախված ծանրության աստիճանից եւ կախված երեխայի անհատական տանելիությունից։ Երեխաներ կան, որ 20-21 օր ռեաբիլիտացիայից հետո հոգնում են եւ հոգնածության էտապում մենք չենք կարող օգուտ տալ, ընդհակառակը մենք կարող ենք ավելի հետ ընթացք ռեգրես ապրել։ Դրա համար պարտադիր պետք է կատարեն գնահատումները եւ ընթացքին հետեւելով պետք է գնանք։ Երեխա կա, 1 ամիսը լրիվ նորմալ տանելի է իրեն համար եւ ունենում ենք առաջընթաց, ստանում ենք կոնկրետ ֆունկցիա, որը ցանկալի է շարունակել։ Բնականաբար այս դեպքերում ցանկալի է լինում կամ չկտրել այդ ընթացքը, չընդհատել, շարունակել մի փոքր եւս կամ հաջորդ անգամ հրավիրել արդեն վերականգնողական բուժման մի փոքր ժամկետից ավելի շուտ։ Նու տնային ցուցումներ տալուց հետո պարտադիր պետք է հիշեք, որ բազմիցս նշել եմ ու նորից պիտի նշեմ, որ վերականգնողական բուժման ամենակարևորագույն փուլերից մեկը դուրս գրման նախապատրաստումն է, երբ դու մայրիկին եւս մանրամասնորեն բոլոր մասնագետները սովորեցնում են աշխատել երեխայի հետ այդ փուլում։ Եթե մենք հասել ենք որևէ մակարդակի ինչ որ արդյունքի, պարտադիր տանը ծնողը պետք է դա շարունակի։ Ու արդեն այն փուլում, ինչքանով որ ծնողը կկարողանա դա անել, մենք սովորեցնում ենք, վիդեո նկարահանումներ ենք անում, որ հանկարծ չմոռանա, բոլոր հրահանգները եւս վիդեոյում մենք այդ տեսաժապավեններում եւս մենք հրահանգում ենք, որպեսզի ամեն անգամ նայելուց հիշեն ինչի վրա պետք է ուշադրություն դարձնենք եւ բուժումը ծնողը շարունակում է տանը։ Այլապես մեր աշխատանքը կնմանվի այդ ինչը որ ես սիրում եմ միշտ ասել ավազե ամրոցին, երբ մենք կառուցում ենք, բայց ինքը հիմքը չի ամրանում եւ ցանկացած ժամանակ այդ ամրոցը կարող է փլվել։ Դրա համար երբ գալիս ենք որոշակի արդյունքի, պարտադիր արդյունքը պետք է պահպանել տանը, դա շատ կարևոր է, որ հաջորդ գալուց մենք կարողանանք շարունակել դրա վրա եւս։ Ինձ թվում է ես որոշակի ձևով կարողացա սպառել։ Միայն եւս մեկ բան ասեմ, ասեղնաբուժության հետ կապված հարցը, մեր կենտրոնում մենք հիանալի արդյունքներ ենք ունենում նաեւ մանկական ուղեղային կաթվածի ժամանակ ասեղնաբուժությունը կիրառելով, շատ լայն կիրառում ենք այս մեթոդը ալտերնատիվ։ Երեխաների հետ սկսում ենք աշխատել 8 տարեկանից մեր կենտրոնում։ Ես հասկանում եմ, որ սա չինական բժշկությունն է եւ Չինաստանում նորածին երեխաների հետ եւս իրենց ազգային ավանդական բժշկությունն է, իրենք կարող են աշխատել անգամ ինտենսիվ թերապիայում, սակայն մենք գտնում ենք, որ 8 տարեկան հասակից, որpիսի երեխան եւս իրեն տանելի լինի այս պրոցեդուրան, հոգեբանական նկատառումներով եւս սա էլ շատ անհատական մոտեցում է պահանջում, դրա համար որոշել ենք սկսել 8 տարեկանից եւ մենք ունենում ենք շատ լուրջ արդյունքներ։ Հաջորդ հարցը։ Այսպեսի մի հարց կա, մանրամասնած չի, կարող եք ասել ինչից կարող է ցավել կրունկը։ Կարող եմ ասել։ Պատճառները լինում են կոնսուլտացիայից հետո, հա երևի։ Տարբեր, բայց կարող եմ նշել միգուցե դուք ունեք ժողովրդական ասեմ, որ ձեզ հասկանալի շպորը կամ ունեք տենդինիտ ջլաբորբ ունեք, ֆասցիալ, այսինքն դա այն հարցն է, որ պետք է տեղում նայել հասկանալ, ես կկողմնորոշեմ, դուք կարող եք անել ռենտգեն հետազոտությունը այդ շպորաները ցույց կտա։ Մեր կենտրոնում շատ հոյակապ մենք կարողանում ենք այդ հարցը լուծել հարվածալիքային թերապիայի միջոցով, ընդհանրապես խնդիր չենք տեսնում։
Պրիմիտիվ կարող է լինել տենդինիտներ կարող են լինել, սինովիտներ կարող են լինել, այսինքն փափուկ հյուսվածքների բորբոքումներ, կարող է, չգիտեմ, կամ ընկել եք կամ ոլորել եք ոտքը, հնարավոր է այդ ջլաբորբն է առաջացել, սոնոգրաֆիայի դեպքում կարելի է անել, ավելի ինֆորմատիվ լինելու համար, համեցեք, մենք կարող ենք ձեզ բուժել շատ կարճ ժամկետներում։ Հաջորդ հարցը տղաս ստացել է ողնաշարի վնասվածք ավտովթարի հետևանքով, այս պահին ունի զգացողություն, սակայն դեռ չկա շարժում։ Բժիշկները չեն ասում քայլելու է թե ոչ, ինչ կասեք դուք։ Սա շատ հաճախ տրվող հարցերն են։ Ես ժամկետների մասին խոսեցի, բայց նորից կրկնեմ, որ կախված է նրանից, թե երբ է տեղի ունեցել վթարը, եւ այդ ժամանակահատվածում արդյոք աշխատել են ինտենսիվ իր հետ, արդյոք ինքը ստացել է ամբողջական վերականգնողական բուժում եւ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչ ֆունկցիաներ են պահպանվել, ինչ ֆունկցիաներ են վերականգնվել, ինչ ժամանակահատվածում։ Եթե այս բոլոր հարցերի պատասխանները ինձ տայք եւ ես կարողանամ տեսնել պացիենտին, ես կկարողանամ ձեզ ավելի հստակ հարաբերական որոշակի ինֆորմացիա տալ։ Բոլոր այս իմ դրած հարցադրումները շատ փոխկապակցված են, որ ես կարողանամ որոշակի ախտորոշում անել, հետագա պրոգնոզ անել հետագայի հետ կապված։ Դրա համար կատարում ենք մեր տեստերը, այսինքն վիրահատություն, գիտեք, շատ ժամանակ անգամ ու շատ հաճախ հանդիպող դեպքերից են, երբ վիրահատվում է հիվանդը եւ ասում է, որ ինձ ասել են վիրահատությունը շատ լավ է անցել ու ես պետք է քայլեմ։ Դա անհնար է։ Ասել նման բան շատ անհնար է, որովհետեւ վիրահատության նպատակը ձերբազատելն է ողնուղեղը, ֆիքսել ողնաշարը, որպիսի հետագա ողնուղեղի վնասումը կանխարգելվի, բայց ինչքանով վնասվել է ողնուղեղը, դա ոչ ոք ասել չի կարող։ Դա կախված է նրանից, թե այդ մոտակա մինչև 6 ամիսը ժամանակահատված ինչքանով կվերականգնվի, ինչ ֆունկցիաներ մենք կստանանք։ Դրա համար պիտի խնդրեմ ինձանից չնեղանաք, եթե ես կոնկրետ ձեր հարցերին ժամկետներ չեմ կարող պատասխանել, որովհետև հարաբերական ժամկետներն եմ ես միշտ ֆիքսում, պետք է տեսնել, լսել, շոշափել, ստուգել, նոր դրանից հետո որոշակի լսելով պատմությունը եւս ընթացքը որոշակի պրոգնոզ տալ։ Հաջորդ հարցը իմ աղջիկը 10 տարեկան է, ունի ծննդաբերական վնասվածք աջ ձեռքը, ես կխնդրեի ասել այս տարիքում ինչ կարելի է անել։ Կարծեմ դա մանկաբարձական պարալիչի մասին է խոսքը։ Իհարկե միակ բուժումը այստեղ ռեաբիլիտացիան է։ Ճիշտ է, մանկաբարձական պարալիչների ժամանակ, երբ վնասվում է բասկային հյուսակը, նյարդերն են վնասվում բասկային հյուսակի, եւս կախված է վնասման մասշտաբից։ Ձեռքը լինում է ֆունկցիոնալ, ուղղակի որոշակի շարժումներ կարող են տուժած լինել նյարդի վնասման հետևանքով։ Իհարկե դա շատ ավելի մեծ ինֆորմացիա կարող է տալ նաեւ էլեկտրոնեյրոմիոգրաման հասկանալու համար բասկային հյուսակի կոնկրետ որ նյարդաթելերը ինչքանով տուժել են եւ կոնկրետ ինչքանով մենք կարող ենք աշխատել, բայց անգամ եթե այդ հետազոտությունն էլ չլինի, երբ մենք կկարողանանք տեսնել երեխային, կփորձենք հնարավորինս բերել ճիշտ բիոմեխանիկա, վերին վերջույթի շարժումը ձեռքի բերել ճիշտ բիոմեխանիկա։ Նման դեպքերում, ասեմ ձեզ, ձեռքերը լինում են ֆունկցիոնալ, ուղղակի շարժումները մի փոքր կոմպենսացված են լինում, տարբերվում են, բայց ձեռքի ֆունկցիոնալության ամբողջական, որ օգտագործի երեխան ձեռքը չտուժի դրա հետ կապված իր շարժողականությունը կարողանում ենք հասնել։ Իհարկե, եթե կախված նորից եմ ասում, վնասվածքի մասշտաբից ինչքանով է վնասվել, կարող է լինել նորմային հնարավորինս մոտեցում, բիոմեխանիկայի նորմային մոտ, շատ ավելի մոտ վերականգնում եւ կարող է լինել կոմպենսացված շարժումների միջոցով վերականգնում, որը շատ ժամանակ պետք է իմանաս, որ հասկանաս, որ խնդիր է եղել, հա? Իմացող մարդ պիտի լինի կողքից, որ դա պատկերացնի։ Նորից եմ նշում, կախված է վնասվածքի մասշտաբից, ինչ խորությամբ է դա տեղի ունեցել, կախված է
Նորից եմ ասում, ինչ ձևով են աշխատել մինչև այսօր, ինչքանով ինտենսիվ են աշխատել, որովհետև երբ ես շատ հարցեր եմ տալիս, ինձ համար ինֆորմատիվ է դառնում, ինչ հաճախականությամբ են ստացել վերականգնողական բուժում, ինչ տիպի վերականգնողական բուժումներ են ստանում։ Ես պիտի խնդրեմ ձեզ, դուք օղանեկականջին կարելի ասել, չի կարելի էլեկտրոխթանման ապարատը, սարքավորումը օգտագործել տանը անժամկետ։ Տվյալ դեպքերում շատ ժամանակ լինում են այսպիսի հարցադրումներ, որ մեզ ասել են, որ գնեք էլեկտրոխթանման սարքավորում, միացրեք երեխայի ձեռքին եւ մկանը կսկսի աշխատել։ Դա անհեթեթություն է։ Եթե ես վերաբերվում եմ էլեկտրոխթանման պրոցեդուրային լրջորեն եւ ես համարում եմ, որ ինքը անգամ քանակ ունի, այսինքն 10 պրոցեդուրա կարելի անել ոչ ավել, եւ եթե միևնույն ժամանակ պարտադիր ես նշանակում եմ էրգոթերապիա, որպիսի մասնագետը աշխատի մկանաթելերի վրա, դա նշանակում է այդ սարքավորումը ունի լուրջ ազդեցություն եւ չի կարելի ըստ ցանկության անժամկետ միացնել տանը եւ համարել, որ մենք ստացել ենք պրոցեդուրա։ Դա ճիշտ չէ։ Պետք է համադրել, որովհետեւ ունեն տարբեր ազդեցություններ։ Եթե էլեկտրախթանման սարքավորման միջոցով մենք գրգռում ենք նյարդի հաղորդչականությունը, խթանում ենք նյարդ մկանային հաղորդչականությունը, դրան համատեղ պետք է աշխատել նաեւ մկանի բնականon կծկման վրա, որpիսի այդ սահող ֆիլամենտի էֆեկտը, որ կա, հա, մկանաթելիկների այդ կծկումները, մենք կարողանանք ծել նոր մկանաթելերի կապեր։ Դրա համար միմիայն ցանկությամբ պետք է կարողանա երեխան կատարի շարժումը իրեն օգնեն, որ արդեն կենտրոնական նյարդային համակարգից եկող ուղին խթանի պերիֆերիկ ծայրամասային նյարդը եւ մենք ստանանք լիարժեք նյարդամկանային գծկողականություն։ Իհարկե մենք աշխատում ենք, խնդրեմ համեցեք, մեծ սիրով կփորձենք օգնել փոքրիկին։ Քանի որ երեխաների մասն ենք խոսում, այստեղ եւս երկու հարց կա։ Այո։ Դրանք ընթերցեմ, հետո մյուս թեմաներին։ Այս պահին երեխաների ընդունում եք թե ոչ եւ գործում է արդյոք լողավազանը։ Մյուս հարցն էլ միանգամից, գիշերը ցավում է երեխայի ոտքերը, ինչից կլինի։ Իսկ դիագնոզը երեխայի ոտքերի տարբեր պատճառներից։ Սկսեմ մանկական վերականգնողական բուժման մասին։ Այո, մենք ունենք ամբուլատոր ծառայություն մանկական վերականգնողական բուժման։ Մեր մասնագետները բազմապրոֆիլ վերապատրաստված են, մասնագիտացված են եւ մենք կարող ենք աշխատել եւ մեծահասակների հետ եւ մանկական տարիքի պացիենտների հետ, կարող եք դիմել, ունենք նաեւ լողավազան, նաեւ կատարվում է ջրային թերապիա, հիդրոկինեզոթերապիա, այսինքն կինեզոթերապիան լողավազանում, որը ունի իր շատ մեծ էֆեկտները, եւ այս դեպքում հիդրոկինեզոթերապիան շատ մեծ ազդեցություն է թողնում մարմնի վրա, շատ հարցերում մեզ օգնում է, այն որ թեթևացնում է գրավիտացիան, երկրի ձգողականության ուժը եւ մարմնի քաշ թեթևացնում է եւ ջուրը բոլոր ուղղություններում հանդիսանում է դիմադրություն եւ օգնում է մկանային ուժը բարելավելու, մարմնի քաշը թեթևացնելով օգնում է մեզ շարժման դիապազոնը բացելու, ջուրը իր ազդեցությունն ունի ամբողջ նյարդային համակարգի վրա։ Ես կարող եմ թվարկել մի շարք դրական ազդեցություններ։ Այո, մենք շատ լայն կիրառում ենք այս մեթոդը եւ մեծերի եւ փոքրերի համար։ Խնդրեմ, կարող եք համենալ, մենք ավելի մանրամասնորեն կդիտարկենք ձեր մանուկի դեպքը եւ կփորձենք լիարժեք բուժում ըստ համապատասխան խնդիրների, հավաքագրենք խնդիրները, կազմենք պլան եւ լիարժեք բուժում ձեզ ներկայացնել։ Ոտքերի ցավի հետ կապված պետք է հասկանալ, երբ է սկսել այդ ցավերը, դու կարող եք գոնե ախտորոշման նպատակով դիմել մանկաբույժին, կատարել համապատասխան հետազոտություններ, մանկաբույժի հսկողության տակ, պարզել պատճառը, որովհետև ինչ չասվեց դիագնոզը, դրա համար ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, տարբեր պատճառներից կարող է լինել, խնդրեմ համեցեք։
Հաջորդը ինսուլտ է ձախակողմյան, վնասվել է ուղեղի թաղանթը, հեռացվել է 3 թրոմբ, քայլում է ոչ լիարժեք, ձեռքը շարժում է, մատները դեռ չի բացվում, փակելը ստացվում է։ Հարցը չկա ձևակերպված, երևի ինչ բուժում կարող ենք անել։ ինչով Իհարկե մենք կարող կարող ենք ենք օգնել։ Ես մեր անցյալ հանդիպման ժամանակ նշեցի, որ ինսուլտի ժամանակ ոտքերի վերականգնումը շատ ավելի արագ եւ շուտ է ստացվում, քան ձեռքերի վերին վերջույթի։ Շատ ավելի դժվար է վերականգնել վերին վերջույթի ֆունկցիաները եւ խոսքը, եթե այդ կենտրոններն են վնասված խոսքի։ Եթե կան շարժումներ վերին վերջույթ, դա ինձ շատ ուրախացնում է։ Եվ իհարկե պետք է հիմա այս этаպում, եթե կա որոշակի շարժում, խթանել ստանալու համար հաջորդ շարժումները, նշանակում է կա պոտենցիալ։ Պետք է կատարել նուրբ դոզավորված, որովհետև եթե վիրահատված է, եթե տարիքը մեծ է, եթե թրոմբեկտոմիա է արվել, մենք պետք է հասկանանք, որ միշտ վտանգ կա եւս նույն խնդրի առաջ կանգնելու, դրա համար զգույշ հսկողության տակ անհատական ծրագրով մենք փորձենք ծանրաբեռնվածությունը հաշվարկել եւ ճիշտ աշխատանք կատարել։ Խնդրեմ համեցեք։ Հաջորդ հարցը. արդեն 10 տարուց ավելի ստաբիլ ամենօրյա գլխացավեր, տարվա որոշ եղանակներին ցավի ուժգնացում, գլխուղեղի կատե հետազոտությունը ոչ մի պաթոլոգիա չի հայտնաբերում, գլխուղեղի անոթների դուպլեքս հետազոտության պատասխանը գլխավոր անոթների սպազմ։ Անոթալայնիչները չեն օգնում, բուժում կգտնվի։ Մենք խոսել ենք, որ մենք կարողանում ենք կիրառել ալտերնատիվ մեթոդներ այս հարցը լուծելու համար։ Իհարկե, բուժում վերջնական չենք կարող ապահովել, բայց այդ լավացման փուլերի երկարացումը կարող ենք ապահովել եւ այդ ցավային ֆոնի մեղմացումը կարող ենք ապահովել ասեղնաբուժությամբ մենք կարող ենք հասնել, նաև էլեկտրապրոցեդուրաներ կան, որ մեզ շատ օգնում են այս հարցում։ Իհարկե պետք է մանրակրկտորեն նորից հետազոտենք պացիենտին, մի հատ նորից նայենք փաստաթղթերը, բայց որոշակիորեն լավացում բարելավում հաստատ կարող ենք անել, կարող ենք այս հարցով եւս ձեզ օգնել, որովհետեւ նման դեպքերում դուք էլ ասացիք դեղորայքային բուժումը այդքան էլ էֆեկտիվ չի, ինքը հանդիսանում է որպես առաջին օգնություն, մեղմում, բայց կարող ենք աշխատել, բարելավելու, մեղմելու, տեսնենք ինչպես անհատականորեն առաջ կգնա։ Հաջորդը, ունեմ հրազենայի վնասվածք, 10 տարի առաջ եմ ստացել, արդեն 4 տարի է ոտքիս տակի կոճի մոտ կա պարկելախոց եւ չի փակվում։ Տարել եմ 10 անգամ վիրահատություն, ազդրիցս մաշկ վերցրել են ու տեղադրել վերքի վրա ու այդ դեպքում էլ չի փակվում։ Արել եմ արյան MRT, որի արդյունքը 90% է, արյան շրջանառությունը շաքար չունեմ, ինչ կառաջարկեք։ Հրազենային վերջույթի երևի լավ, այսպես բացատրեմ, քանի որ կոնկրետ հարցեր ունեմ տալու, որ կարողանամ ավելի մանրամասնորեն բացատրել, փորձեմ մոտավոր իմ հասկացած պատկերով բացատրել։ Եթե հրազենային վիրավորում է ոտքի եւ վնասվել է վերջույթի նյարդը, բնականաբար խանգարվել է տրոֆիկան հյուսվածքների։ Դրա հետևանքով էլ վերքի լավացումը ավելի դանդաղում է։ Եվ այդ հատվածում, որ հատվածը դուք նշեցիք ստորին սրունքային հատվածում, շատ ավելի դժվարությամբ են փակվում վերքերը, որովհետև սնուցման համակարգը այդքան էլ լավը չի։ Իհարկե պարկելախոցերի առաջացման վայրերը յուրահատուկ են, ոսկրերին մոտ են գտնվում, հա, մաշկն ու ոսկրը, այսինքն արանքի փափկեցվածքները քիչ են լինում, դրա համար տեղ են ունենում։ Ես շատ ցանկանայի տեսնել այդ պարկելախոցը, որովհետև մեր կենտրոնում մենք ունենք հսկայական քանակի արդեն հավաքագրած վիճակագրություն պարկելախոցերի դժվար փակվող բարդացված պարկելախոցերի բուժման, ունենք շատ սպეციფიկ բուժում, կարողանում ենք այդ հարցերը լուծել։ Խնդրեմ համեցեք, ես կնայեմ վերքը, կլսեմ պատմությունը, պետք է տեսնեմ, շատ նշաններ կան, որ տեսնելու, ձեռք տալու կարիք ունեն։ Համեցեք, ես կտեսնեմ եւ ձեզ կառաջարկեմ, կփորձենք հարցը լուծել։ Բարև ձեզ, ուղիղ եմ կարդում, բարև ձեզ, կներեք, շատ եմ խնդրում պատասխանեք իմ հարցին, մեջքիս թիակներիս հատվածում ունենում եմ շատ ուժեղ ցավեր, ինչից կլինի։
Մի քանի պատճառներից կարող են լինել տրիգերային կետերը, տրիգերային հիվանդությունը կարող է լինել, ֆիբրոմիալգիա կարող է լինել, այսինքն կարող է լինել ողնաշարից եկող ցավեր, եթե չեք ուսումնասիրել, չեք հետազոտել, պրիմիտիվ օսեոխոնդրոզից կարող է լինել պրատրուզիայից, այսինքն պիտի նորից կրկնեմ, որ ռեաբիլիտացիան պետք է անցնեն արդեն ախտորոշված պացիենտները, որովհետև ախտորոշումից կախված է ընտրված տակտիկան։ Մենք երբեք չենք աշխատում չախտորոշված պացիենտների հետ, որովհետև պատճառը պետք է հասկանալ, որ բոլոր գործիքակազմը ընտրենք, թե ինչպես պատճառի վերացում կատարենք։ Դրա համար համեցեք մենք մի փոքր ուսումնասիրենք ձեր դեպքը, եթե կարիք կլինի ինչ-որ մի բան հետազոտելու մեզ համար, բայց կարծում եմ մենք այդ հարցը հանգիստ կարող ենք լուծել։ Նախորդ հարցը, որը վերաբերում էր հրազենային վնասվածքին, փոքր մանրամասներ են, ես այստեղ հապավում կա TH7 կրծքային։ Երևի դուք կրծքային 7-րդ ողի վնասումը։ Իսկ ինձ հետաքրքիր է, եթե մենք կապի մեջ ենք, խնդրում եմ ինձ գրեք, ողնուղեղի լրիվ վնասվածք է, դուք քայլում եք, պահպանված են ֆունկցիաները, թե չեք քայլում։ Շարժ չկա ստորին վերջույթում, սա շատ կարևոր է։ Բայց իհարկե երկու տարբերակում էլ խնդրեմ համեցեք ես վեր կդիտարկեմ եւ զգում եմ որ ես ձեզ կօգնեմ համեցեք մեզ այստեղ խնդրում են որպեսզի կոնտակտներ ասենք եւ հասցեն ասենք մենք հասցեն նշենք խոստանանք որ կոնտակտներն էլ կփոխանցենք շատ լավ հաջորդ հարցը Ես ունեմ անտանելի գլխացավեր, ստուգվեցի, ասացին, որ ունեմ պարանոցային C5, C6 հատվածի գրիժը, ասում են վիրահատություն, բայց վախենում եմ, հնարավոր է արդյոք վարժություններով բուժել դա։ Սիրո պատասխանեմ։ Պարանոցային 5-րդ 6-րդ ողերի շրջանում պրոտրուզիաների ճողվածքները, միջողային սկավառակների ամենահաճախ հանդիպող հատվածն է։ Հենց որ ուշադրություն որ դարձնեք կոնկրետ կան հատվածներ ողնաշարի վրա որտեղ առաջանում են ծանրաբեռնվածությունից առաջանում են հենց ճողվածքները խոցելի հատվածներն են ճողվածքները կարող են լինել տարբեր չափսերի կարող է լինել մեծ բայց ես չնեղացնի գանգատներ այդքան չունենա կարող է լինել շատ փոքր 3 մմ, բայց տեղակայումը լավը չլինի եւ ձեզ բերի ցավային խնդիրների։ Իհարկե ինձ համար շատ կարեւոր է ճողվածքի որ էտապում է գտնվում, այսինքն ֆիբրոզ օղը խանգարված է, թե ոչ։ Էքստրուզիայի փուլում է գտնվում, պրոտրուզիա է, թե արդեն այդ ներսի դոնդողանման հեղուկը դուրս է եկած, սեկվեստրացիա կա։ Այսինքն կցանկանայի կոնկրետ դիտարկել, բայց իհարկե մի հարց ուղղակի կցանկանամ տալ, եթե կարողանաք կապնվեք պատասխանեք իմ հարցին, կատարել եք դուք երբևէ ճիշտ վերականգնողական բուժում, ինչ ասել է ճիշտ վերականգնողական բուժում, ոչ մերսում, այսինքն այս պարագայում մերսումը բացառվում է, շատ ժամանակ ինձ ասում են ես անընդհատ վերականգնողական բուժման մեջ եմ, ժամանակ առ ժամանակ մերսում եմ կատարում, էլեկտրապրոցեդուրաներ եմ ստանում, ոչ, սա չէ բուժումը համալիր նաև մկանային կորսետ ստեղծելու նպատակն է, այսինքն պարանոցային ճողվածքները տեղի են ունենում, երբ ամբողջ ողնաշարի բիոմեխանիկան է խանգարվում, ամբողջ մարմնի բիոմեխանիկան է խանգարվում, այո, կարող եք ունենալ հարթաթաթություն, որի հետևանքով ձեզ մոտ ձևավորվի ողնաշարի կորությունների, անատոմիական կորությունների, լորդոզի, կիֆոզի խանգարումներ, դրա հետևանքով բիոմեխանիկան խանգարվի եւ պարանոցային հատվածում դուք ձեռք բերեք ճողվածքներ, հիմնականում գոտկային եւ պարանոցային հատվածների ճողվածքները ձեռք են բերվում ի հետևանք բիոմեխանիկայի մի շարք խանգարումների։ Դրա համար ունենալ խնդիր պարանոցային հատվածում եւ աշխատել միայն պարանոցային հատվածի վրա դա անհեթեթություն է։ Պետք է շտկել ամբողջ մարմինը, շտկել ամբողջ կմախ-մկանային համակարգը, շտկել ոտնաթաթերից բռնած, հենման ճիշտ կետերից, ճիշտ կոշիկներից, բերել նորմալ անատոմիական կորությունների եւ միայն
այս ամբողջական աշխատանքի հետևանքով տեղային նյութափոխանակությունը լավացնող պրոցեդուրաների հետևանքով ճիշտ կեցվածքի շտկման հետևանքով մենք կարող ենք այդ ծանրաբեռնվածությունը հոդերի վրայից ձեռբազատել, հանել, բիոմեխանիկական դիրքերը շտկել եւ ստանալ արդյունք։ Ինձ համար շատ դժվար է, եթե դուք անցել եք մի քանի նմանատիպ ճիշտ ռեաբիլիտացիոն թիմային աշխատանք բուժում եւ չի օգնել ձեզ, ցավերը սաստիկ են, նորեն ձեզ առաջարկում վիրահատություն, դա նշանակում է կոնսերվատիվ բոլոր բուժումները դուք կատարել եք եւ այս պարագայում ձեզ օգնելու է միայն վիրահատական ու կախված է նրանից, թե ինչքանով են տուժել ձեր նաև ձեռքերի ֆունկցիաները, եթե պարանոցային հատվածում է, դուք պետք է ունենաք ձեռքերի թմրածություն, այտուց, ճառագայթող ցավ։ Այս պարագայում շատ հետաքրքիր է ինքը միակողմանի է, թե երկկողմանի, շատ հարցեր կան, որ ես պետք է տամ կողմնորոշվելու համար, բայց հավատացնում եմ ձեզ, եթե դուք չեք անցել վերականգնողական ճիշտ բուժում, անմիջապես գնալը վիրահատություն դա անհեթեթություն է։ Իհարկե գրիժաներ կան իրենց ցուցումներով, որ կա չափս ու նեյրոխիրուրգները գտնում են, որ պետք է վիրահատվի, ոչ։ Մենք գտնում ենք, որ քանի դեռ պացիենտը չի անցել ճիշտ վերականգնողական բուժում եւ ոչ թե մեկ անգամ, այլ մի քանի անգամ, եւ չունի դինամիկա, չունի առաջընթաց այդ բուժումից, նոր այդ դեպքում կարելի է ցուցել վիրահատական բուժում, որովհետեւ դուք պետք է հասկանաք, որ վիրահատական բուժումը եւս ունի իր հետագա բարդությունները։ Դա միանշանակ։ Այստեղ մի քանի հարց կա, որը վերաբերում է երեխաներին, բայց ոչ այդքան վերականգնողական բուժմանը։ Մենք խոստանանք, որ քանի որ հունիս ամիսն է առջևում, հունիսի 1-ն երեխաների պաշտպանության օրն է, մենք ամբողջ հունիս ամիսը կնվիրենք երեխաներին եւ այդ հարցերին էլ կպատասխանենք այդ ժամանակ, անգամ եթե ոչ այդքան վերաբերում են վերականգնողական բուժմանը։ Մեզ քիչ ժամանակ է մնում, մենք թերևս վերջին երկու հարցին պատասխանենք։ Մեկ օգտատեր է գրում մի քանի այսպես բան է գրել, հիմա հերթով կարդամ, երևի գուցե իրար հետ կապ ունեն, հա։ Մշտապես ցերեկային ժամերին զարկերակային ճնշում եմ ունենում 60-90 կամ 70-110, բայց նորմալ ճնշումս 80-110 է, ինչ կարող եմ անել։ Նույն օգտատերը գրում է, որ թիկունքի ցավերի ժամանակ թևերս ու ձեռքերս թուլանում են, հնարավոր է արդյոք աղային կուտակում լինի։ Գուցե իրար հետ կապված էր, դրա համար երկուսն էլ ընթերցեցի։ Ես պետք է նշեմ, որ ողնաշարի, ողնուղեղի, ողնաշարի, սկսեմ ողնաշարի առողջությունը դա ամբողջ օրգանիզմի առողջությունն է։ Մի փոքր ուզում եմ խոսել սրա մասին, որ ողնաշարը համարվում է կարծես նավի առագաստը, հա, եթե մենք համարենք, որ մեր մարմինը նավն է, ողնաշարը դա առագաստն է։ Ու ողնաշարի ցանկացած խնդիր չի կարող չանդրադառնալ նաև ներքին օրգանների ֆունկցիաների խանգարմանը, որովհետև ողնուղեղից դուրս եկող այդ նյարդաթելերը, նյարդարմատները, որոնք ողնաշարից դուրս են գալիս ու գնում են համապատասխան մաշկ, մկան, ներքին օրգաններ եւ նյարդավորում են նաև ներքին օրգանները եւ կարգավորում են ֆունկցիաները։ Պատկերացրեք, երբ ողնաշարից դուրս են գալիս այդ նյարդարմատները եւ ողնաշարն ունի խնդիր, թեկուզ օստեոխոնդրոզ, հա, կամ տարիքային դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխություններ։ Նյարդարմատը սեղմվում է եւ այն նյարդաթելը 4 մասի են բաժանվում ցանկացած նյարդարմատներ եւ այն ճյուղը, որը գնում է դեպի ներքին օրգաններ նյարդավորելու ֆունկցիան, կարգավորելու ֆունկցիաները ապահովելու, ազդում է նաեւ տվյալ հատվածի օրգանի վրա, այսինքն սոմատիկ խանգարումներ են լինում, ներքին օրգանների ֆունկցիաների խանգարումներ եւ դա իհարկե կարող է լինել ուղղակի ողնաշարի դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխությունների հետևանք որպես Իհարկե կրծքային հատվածի հետ կապված տորակալ 4-րդ, 5-րդ ողերից դուրս եկող նյարդաթելերը պետք է նշեմ, որ իրենք պատասխան են տալիս սրտի իներվացիայի համար, անոթների հետ կապված, այսինքն կարող են նշանները կապված լինել նաև ողնաշարի խնդիրների հետ։ Դուք պետք է հասկանաք, որ առողջ ողնաշարը դա առողջության հիմքն է եւ մի փոքր պիտի խնդրեմ, որ ավելի լուրջ մոտենանք այդ ամեն ինչին եւ ավելի գլոբալ նայել այդ ամեն ինչը։ Իրենք կարող են տալ նաեւ ներքին օրգանների ֆունկցիաների խանգարումներ կախված, որ հատվածն է, տվյալ օրգան համակարգն էլ տուժում է։ Եվ վերջին երկու հարցը բժշկուհի, ես վիրահատվել եմ ողնուղեղի ուռուցք, վնասվել է նյարդը եւ ողնուղեղի ցավեր ունեմ ուժեղ, քայլում եմ հենակով, կա արդյոք բուժում, ինչ անեմ, գնում եմ վերականգնողական բուժումների։
Իհարկե այստեղ եւս կապ ունի ինչ նորագույացություն է եղել, պահանջում է դա դեղորայքային բուժում, թե ոչ, դա եւս շատ կարևոր է։ Պետք է հասկանանք, դիտարկենք դեպքի, իհարկե ցանկացած վիրահատություն ողնուղեղի վրա դա վնասում է հյուսվածքը։ Ժամանակի ընթացքում ինչքանով որ կվերականգնվի, իսկ ինչքանով չէ, ինքը միանշանակ իր ազդեցություն ունենում է, այս ամենի վրա ունենում է։ Դրա համար կախված խնդրից մասշտաբից, այո, կարող են մնալ ցավեր, որովհետև դա առաջանում է ողնուղեղի վնասման հետևանքով զգացողական ուղիների խանգարմանը, հա, վնասման հետևանքով է լինում։ Ցավերը կարող են լինել, սպաստիկան կարող է լինել, բայց մենք սովորեցնում ենք դրանք կառավարել։ Այսինքն, ցավը վերացնել, սպաստիկան վերացնել դա անհնար է, դա կոմպենսացված պաշտպանական աշխատանքն է նյարդային համակարգի։ Բայց մենք կարող ենք օգնել ձեզ մեղմել եւ հնարավորինս կառավարել, որ դուք սովորեք, որ դիրքերն են, որ հանգստացնում են, որ շարժումներն են, որ ավելի թեթև է պետք։ Դուք կարող եք ուղղակի սխալ շարժում անել, դրանով ավելի ցավը խորացնել։ Պետք է խնդրեմ, որ չեմ կարող լիարժեք պատասխանել, քանի չեմ տեսել պացիենտին, չեմ ուսումնասիրել կոնկրետ անհատական դեպքը։ Խնդրեմ համեցեք, ես ավելի կմանրամասնեմ։ Այստեղ մի քանի հարց կա, խնդրում են հասցեն եւ կոնտակտային համար ասել, գուցե ուղղակի մեկ անգամ ասենք։ Մեկ անգամ ասենք, կգրենք նաեւ եւս, խնդրեմ Աբովյան 58, առաջին հիվանդանոցային համասանական հիվանդանոցային համալիր, հայրենիքի պաշտպան վերականգնողական կենտրոն։ Կոնտակտային համարը, խնդրեմ 011 20 25 20 զանգահարեք։ Եվ վերջին հարցը ինչպես խոստացել ենք, 31 տարեկան տղամարդ հարթնանում է ձեռքերի թմրածությամբ, ինչից կլինի հիմնականում ձախ ձեռք, օրվակյասը թմրած է մնում։ Հետազոտեք ձեր պարանոցային հատվածը։ Միանշանակ։ Առաջնային հետազոտեք պարանոցային հատվածը։ Դիմեք նյարդաբանի, ախտորոշվեք ու այս պարագայում, քանի որ մեզ մոտ նյարդավերականգնողական բուժումը համարձակվում եմ ասել շատ հզոր է, ցանկացած նյարդաբանական խնդրի դեպքում, որը կարող է այդ սիմպտոմները ձեզ մոտ առաջացնել, երբ կախտորոշվեք, մենք ձեզ կօգնենք։ Շնորհակալություն։ Եվ վերջինը Անի Ապրեսյանն է գրում, հարց չէ, բայց խնդրում կարդացեք, շնորհակալ եմ ձեզնից, որ հենց վերականգնողական կենտրոնում եք ծառայում, շնորհակալ եմ, շատ սիրեցի ձեզ։ Քան որ խնդրում Ձեզ շնորհակալություն։ Մենք շարունակական կհանդիպենք եւ վերջինը չլսվեց երևի։ Վերջացնում ենք այսքանով, կհանդիպենք։